Դե լավ էլի, դե մի սաղ էդ ազել բեջանցի բնապահպանակները էլ էխեքին հելու տարեք սաղ բրիսեն։ Դրանք ենչի են ընդել է լաչինի միջանցքը։ Միջանցք, անցք, դալանք տաղամարդ, կանիք մաստ էդ են։ Են բնապահպանակ ծիծիկով տոտան բնել են, ճելորած աղունիկը ասես թապ է տալի, ողջու ինչ ես թապ տալի, կծել ես մարսուտ բանի օրին, խալնել ես հետը, նույն օրին կեղնին, էլի։ Հմի դրանց այդ կեղդը մաքրելու համար հարգավոր է ջուրը քաշել։ Դուրը քաշում ես է սաղ կեղ, բնապահպանակ սաղ քաշում տանում է։ Հիմի նույնոք ավի մոտ։ Ես դապատյակ տղայն, հայ ճիշտ ձևները։